մեջտեղ է կանգնում։ Ժամը 3-ն է, ես ասում։ Նոբելյան ունենք ինչ որոշում կայաց։ Որոշումը կլինի ժամը 3-ին, առավոտյան էլի մի ժամուկեսից։ Ընդհանուր ոնց անցել դատական նիստը, Բագրատ Սրբազանի տրամադրությունը եւ ինչ է ասում։ Բագրատ Սրբազանի տրամադրությունը լավ էր, անկախ որոշումից, ըստ էության վերջում արձանագրեց, ասեց հիմա որ միջնորդությունը չբավարարվի, սխալ կընկալվի, այսպես ասած, հա, ըստ էության տրամադրությունը լավ էր, նիստը անցել է նորմալ, շատ հստակ ներկայացրեցինք արգումենտները, որ ըստ էության ինչա տեղի ունեցել, ինչ որ ձայնագրությունների, ինչ որ հատվածներ վերցրվել կտրվել են, ընդ որում հենց հրապարակված ձայնագրությունների մեջ ակնհայտ երևում է, որ խոսքը իրավաչափ գործողության մասին է, նույն բայց հղում չանեմ, հա, գլխաքննության նյութերի վրա, հղում անեմ այն նյութերի վրա, որը հրապարակված է։ Քննչական կոմիտեն հրապարակել է 6 կամ 7 ձայնագրություն, ձայնագրություններից մեկը, եթե ես չեմ սխալվում, երկրորդը ուղղակիորեն ասում է հետևյալը. մի երկու օր տևելու, ավարտվելու է impeachment-ով։ Այսինքն, եթե խոսքը գնում է impeachment-ի մասին, ապա խոսքը չի կարող գնալ ոչ իրավաչափ կամ սահմանադրությամբ չնախատեսված որևէ կարգով իշխանության յուրացնելու մասին։ Ընդ որում շատ կարևոր է, որ իշխանության յուրացնելը ենթադրում է պետական մարմիններից, կոնկրետ խոսքը գնում է նախագահի, ազգային ժողովի, սահմանադրական դատարանի կամ կառավարության լիազորություններին տիրանալը, հա, այսինքն ընդունելը, դա ոչ թե ենթադրում է ընտրվել կամ աջակցել, որ մեկը ընտրվի կամ որպես կառավարության անդամ, այլ դա խոսքը վերաբերում է նրան, որ վաղ ասենք կառավարություն, մենք նոր կառավարությունն ենք կամ մի հատ երկրորդ ազգային ժողով ձևավորենք, ասենք այս երկրորդ ազգային ժողովը կձևավորի, դա կլինի յուրացման որոշակի տարր։ Հիմա խոսքը գնում է նրա մասին, որ եղած ձայնագրությունները, տեսագրությունները, դիտումները, ներքին դիտումները, ընդ որում հələ պարզ չի ինչքանն է ճիշտ, ինչքանը սխալ, ինչքանը մոնտաժված, ինչը կոնտեքստից կտրված, ակնհայտ ձայնագրություններ կա, որ կեսը սկսում է մի օր, ավարտվում է հաջորդ օրը, հա, այսինքն դա հələ դրան չեմ էլ անդրադառնում։ Հիմա կալանքի քննարկման շրջանակներում տենց կա հիմնավոր կասկած, թե չէ, շատ ակնհայտ է, որ Սրբազանի մեղադրում է մի բանի մեջ, կամ Սրբազանին չասեմ, հա, խմբին մեղադրում է մի բանի մեջ, ինչ անում է Հայաստանի Հանրապետության ամբողջ բնակչությունը։ Հայաստանի Հանրապետության բնակչությունը, բոլոր քաղաքացիները, ոստիկանները, դատախազը, դատավորը, քննիչները կարող են իրենց հարց տալ, քանի անգամ են տարվա ընթացքում երեկոյա մտքում ասում երբեք սրանից պրշնելու, եւ ինչ իրավաչափ գործընթացով։ Եվ այդ զրույցները, որի ժամանակ տարբեր մարդիկ միգուցե, ել եմ ասում, չեմ հաստատում, չեմ կարող պնդել, որ դրանք իսկական են, բայց եթե ընդունենք, որ իսկական են, կատարում են որոշակի ձևակերպումներ, որոնք միգուցե մի քիչ էքստրեմիստական են, բայց հստակ երևում է, հաջորդը ասում է, չէ, դա չի կարելի, չէ, հանցագործություն է, չենք անելու։ Այսինքն, ըստ էության, եթե մենք նստենք քննարկենք, ասենք քաղաքացիական անհնազանդության ինչ գործողություններ կարող ենք անենք, այ բոլորով այստեղ հիմա ասենք մտքեր ասեք։ Դե ինչ որ մեկն է կարող է ասի, բերեք գնանք պայթեցնենք մի բան։ Ասենք չէ, դա քաղաքացիական անհնազանդության գործողություն չի, դա ոչ իրավաչափ է, այ դա չենք անելու։ Այ հիմա պատկերացրեք այդ ձայնագրությունը, երկրորդ կեսը արձանագրության մեջ կլինի լավ չի լսվում, ինչ որ խշշոց է գալիս չենք լսում, առաջին կեսից ինչ որ կտոր կվերցրվի։ Բայց նույնիսկ այդ խշշոցներով ակնհայտ է, որ խոսքը գնում է տարբեր քննարկումների, brainstorming-ների եւ համոզված եմ, որ Սրբազան շարժման շրջանակներում բազմաթիվ քաղաքացիներ, բազմաթիվ շարժումներ, բազմաթիվ միավորումներ, քննարկումներ են ունեցել, որի շրջանակներում մտքեր են քննարկում, այսինքն brainstorming-ի ամբողջ գաղափարն է, որ դու քեզ չկաշկանդես, ասես այն միտքը ինչ որ գալիս է։ Եվ այդ ամբողջ իմաստն է, որ քննարկվի, եթե ինչ որ միտք ոչ իրավաչափ է, հերքվի։ Այնտեղ ինչ որ ձևակերպումներ կան, որ ուղղակիորեն հաջորդ ոնց որ խոսում են ինչ որ բան, ասում են, չէ, դա չի կարելի անել, դա հանցագործություն է, չենք անելու։ Բայց այդ դեպքում էլի ասում են, չէ, մենք տեսնում ենք, որ այստեղ կա իշխանության յուրացման նախապատրաստում եւ ահաբեկչություն։ Իմ պատկերացրած ահաբեկչությունը եւ այս ահաբեկչությունը իրար որևէ առնչություն չունեն։ Հիմա վերջին միտքն էլ ասեմ եւ շատ հետաքրքիր երկու հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրեմ։ Էլի հեղում կանեմ հենց քննչական կոմիտեի հրապարակած նյութերի վրա։ Ասում այս սկզբում փորձեցին իրավաչափ, հետո տեսան չի լինում, որոշեցին ոչ իրավաչափ։ Այս սկզբի ու շարունակության տարբերությունը չեմ տեսնում։ Այսինքն ոնց որ սկզբում ա եղել, նույն ձևի շարունակվել է։ Այսինքն սկզբում
100,000 մարդ է հավաքվել, միտինգ է եղել, շարժում է եղել, սկզբում քայլել են, ժողովուրդը հավաքվել է, կազմակերպվել է, դա ավելի տենց վախենալի բան է, հա, տենց որոշակի անհնազանդության գործիքներ են եղել, process է եղել, դա շատ ավելի ինչ ասեմ, ահաբեկելու ունակ այս ձևակերպումների բան է եղել, քան հետո։ Այս առաջին կտորը եւ ինձ համար անհասկանալի ձևակերպումներով կա, որ փորձը նախապատրաստում է եղել, բայց իրենց կամքից անկախ ավարտին չի հասցվել։ Չգիտեմ ինչի, նյութերը նայում ենք, ամենաթարմ նյութը, որը տենց քիչ թե թարմ նյութ է, մի քանի ամսվա է։ Հիմա, եթե մի քանի ամիս առաջ պարզ է եղել, որ նախապատրաստում են ահաբեկչություն, ուզում եմ պատկերացնենք, էլի, այսինքն պատկերացրեք նյութեր կան, բավտրականանք մեր դեպքից, որ մեկը որոշել է ինքնաթիռ պայթեցնի։ Ասենք դե 3 ամիս սպասենք, էլի կարող է պայթեցնի կամ չպայթեցնի, հետո որ մեկ էլ տենց հարմար առիթ լինի, ասենք լավ է, բայց ընդ ոնց որ մի հոգի ոնց որ ահաբեկիչ ունենք, հələ սպասեք մի հատ այդ գործը դարակներից անենք գանք առաջ։ Այս սրանք այն խնդիրներն են, որոնք ցույց են դնում, հա, երբ որ մենք համադրում ենք ժամանակագրության հետ, երբ որ համադրում ենք ինչ է տեղի ունենում Սուրբ Հայ Առաքելական եկեղեցու այդ պայքարի կոնտեքստում, հա, երբ որ մենք տեսնում ենք այս ամբողջ գործընթացները, ակնհայտ է դառնում, հա, երբ որ մենք տեսնում ենք քաղաքական իշխանությունների կամ այդ պաշտոնները զբաղեցնող տարբեր անձանց շատ ակտիվ մասնակցությունը այս գործընթացի ինֆորմացիոն ֆոն ապահովելու գործընթացում, երբ որ մենք տեսնում ենք իշխանության գտնվող քաղաքական ուժի հետ ասոցացվող ԶԼՄ-ներում նյութերի շուտ անհասկանալի հանգամանքներում շատ ավելի շուտ հայտնվելը, քան հետագայել։ Երբ որ մենք տեսնում ենք ակնհայտ մանիպուլյատիվ նյութեր, հա, հիմա ինչ կասեմ օրինակները, կասեմ ինչ որ ասելու եմ միայն այն նյութերի մասով, ինչ հրապարակված է։ Մենք տեսնում ենք, որ ըստ էության իշխանությունները, ընդ որում սա կոնկրետ դատախազին չի վերաբերվում, կոնկրետ քննիչին չի վերաբերվում, այս բոլորի խնդրը իրանք շատ նեղ են նայում։ Ասում են ինձ են տվել, սրա վրա եմ կառուցել։ Ասում ենք, բայց քո ֆունկցիան դա չի, սրա վրա նայելը չի։ Այսինքն իշխանությունները իրենց գործելավոճը փորձում են վերադրել այլ մարդկանց։ Իսկ մենք տեսնում ենք, օրինակ, ամրակ, հա, արմատուրան ամրանների նմուշ, տուփով նմուշով, ու մենք էլ անկար տեսնում ենք, որ դա տեսը գտել ենք։ Ընդ որում Սրբազանի Չէ, սա չեմ կարող ասեմ, բան չկա։ Ասենք մենք տեսնում ենք զենքերի մասին հայտարարություն։ Այս զենքերի նկարում զենքերի թույլտվություններն է դրված։ Այսինքն, որ մարդիկ ընդ որում ես հələ չտեսա, որ այս զենքերը ձեռք են բերել վերջին 2 ամսում։ Այսինքն ես ուզում եմ շատ հստակ լինի, էլի, որ եթե զենք ունեմ 8 տարի, հետո ասես, բա, այս զենքերը 8 տարի ունես դրա հետ կապես։ Երբ որ կարդում ենք քննչական կոմիտեի ձևակերպումները, ձեռք է բերել ուշադրություն Երևանի քարտեզը, որպեսզի ինչ որ իրականացնի ինչ որ բան։ Եմ ասում եմ, լավ, Երևանի քարտեզը ով տանը չունի, ունի ինտերնետ։ Ով որ ունի ինտերնետ, ինտերնետում կա Երևանի քարտեզը։ Ընդ որում Yandex-ի, Google-ի քարտեզներում այնց բաներ կա, որ կարող է տպած քարտեզներում չլինի, հա, դետալներով, մարդկանց նշումներով, ամեն ինչով։ Հետևաբար, այս մեղադրանքը ինքնին, ու միայն այս մեղադրանքին չի վերաբերվում, էլի խոսքը վերաբերվում է, այս ինչքան կարողացել եմ տեսնեմ ընդհանրապես այս գործին ամբողջությամբ, լուրջ վերաբերվել չի կարելի իրավաբանական տեսակետից։ Լուրջ մեղադրանք է, 2 հոդվածն էլ ահաբեկչությունն էլ իշխանության յուրացումն էլ լուրջ հոդված է, բայց չի կարելի այդպիսի լուրջ հոդվածները այսպիսի գործընթացներով անլրջացնել։ Հիմա կսպասենք որոշմանը, գործընկերները շատ մեծ ակնկալիք չունեն, ես միշտ ունենում դրականի ակնկալիք, որտեվ սխալ կլինի գնամ դատարան, ինչքան էր արդեն 2 ժամից ավելի, հա, այստեղ գտնվեմ չունենալով ակնկալիք, ակնկալիք չունենալը պայմանավորված է մի շարք հանգամանքներով, որովհետև պարզ չի ինչ սկզբունքով է մակագրվել, քանի որ դատական օրենսգիրքը նախատեսում է մակագրման որոշակի ընթացակարգ, որը ենթադրում է, որ պետք է բնական կարգով, որտեղ ավտոմատ համակարգ չի իրականացնում կալանքի վարույթների մակագրումը, բայց դրա հետ կապված հարցերով մի շարք այլ հանգամանքներով, այդ թվում նաև դատավորի նախկին քաղաքական առնչությունների հետ կապված, որովհետև պարզ բան ենք միշտ բարձրացնում, պարզ հարց ենք բարձրացնում, ճիշտ է դատավորի ինքնին ենթադրում է, որ քաղաքականապես անաչառ է, բայց եթե դատավորը ունեցել է նախկինում քաղաքական որոշակի առնչություն եւ քաղաքական որոշակի ենթատեքստ ունեցող գործ է քննվում, դատավորը ուղղակի պետք է գործը չքննվի, ոչ թե նրանում, որ ինքը ունակ չի,
այլ որովհետև ձեր մոտ բոլորի մոտ առաջանում է միանգամից կանխակալ վերաբերմունք, որ դե սա είναι նախկին քաղաքական կապերով, իրեն նախկին կուսակցության անդամներից մեկին տարան սահմանադրական դատարան, ինքն էլ հիմա դրա փոխարեն պարտքը կտան, որ չեմ պնդում, որ դա տենց է, որ դա այդպես է, կարող է այդպես չլինի, կարող է դատավորը ամբողջությամբ բանաչար լինի, բայց առաջանում է արդարադատության խեղաթյուրում, եւ շատ կարեւոր է, որ արդարադատությունը ոչ միայն տեղի պիտի ունենա, այլ արդարադատությունը պետք է նաեւ ընկալվի։ Մենք բազմաթիվ անգամ բարձրաձայնեցինք։ Հիմա կտեսնենք որոշումը, որ այս ամբողջ գործընթացը նաեւ պետք է դիտարկել շատ հետաքրքիր ձևակերպումներ կան, հետաքրքիր ճակերտավոր, հա, պլանավորում էին նյութեր հրապարակել կառավարությանը քննադատող, ոնց որ քննադատելու թեմա չկա, պիտի հնարեին այդ ամբողջը, որպեսզի դժգոհություն առաջացնեն, ոնց որ ժողովուրդը այնքան գոհ է, մենք էլ պետքա ինչ որ մարդիկ պետքա դժգոհություն ձևավորեին։ Շատ նման է, երբ որ 2016 թվականում Թուրքիայում 16 թվականին Թուրքիայում գյուլենիստներին էին հետո դատում, ասում են այ լրագրողներ կա, Եվրոդատարանում տասնյակից ավել գործեր կա, լրագրողներ էին դատում, որ դուք հոդվածներ եք գրել, քննադատելով կառավարությանը, որ ժողովրդի մոտ առաջանա դժգոհություն, որ գյուլենիստները կան իշխանության։ Ու Էրդողանի այդ ամբողջ դատավարական գործընթացներն են, մարդկանց դատում են նրա համար, որ գրում են։ Հիմա շատ բարձր ասացինք, այդ ձևակերպումներն է ինքնին շատ վատ զուգահեռներ տալիս է ժամանակահատվածում։ Հիմա տեսնենք զարգացումը ոնց կգնա, ժամը 3-ին որոշումը կստանանք, որոշումը կիմանանք, ակնկալում եմ, որ նաև սեղմ ժամկետում կստանանք, կարող է այն ժամը 3-ին ստանանք, համապատասխանաբար այդ որոշման հիման վրա կքննարկենք հաջորդ գործողությունները։ Շուրջ 4 ժամ, հա, տևեց դատական նիստը, Ես մի քիչ հիմա ժամը 2-ն է, եթե 10-ից հաշվենք, 3 ժամ 40 րոպե էլի մոտավոր։ Հիմնականում այդ ձայնագրության հետ կապված Չէ, դիրքորոշում ենք ներկայացնում բացարկի որոշակի հանգամանքներ կար, քննարկեցինք, բացարկի միջնորդություն ներկայացվեց, բացարկի միջնորդությունը մերժվեց սկզբի ժամանակներ, դա շատ երկար չտևեց, բայց ժամանակը սխալ չասեմ, ասենք կարող է 30 կամ 40 րոպե դա տևեց, մնացածը մեղադրանքներ։ Շատ կարևոր է, երբ որ խմբային մեղադրանք է ներկայացվում, բայց մեղադրանքի բովանդակությունը հստակ չի, դետալները պարզ չեն, մի խումբ անձանց առաջադրվող մեղադրանքները ինքնին բավականին պրոբլեմատիկ են։ Շատ կարևոր է, ուզում եմ ֆիքսենք էլի, որ խոսքը չի գնում, որ հանցավոր խումբը ինքնին սրբազան շարժում է, այսինքն դրա մասին չի, ոչ թե ինչ-որ մի տերորիստական խումբ են գտել, դրա անդամներին են դատում, այդ դեպքում մի քիչ այլ կոնցեպտ է գործում։ Այստեղ կոնկրետ անձանց կողմից միասին ինչ-որ պայմանավորվածության, որոշակի հանցագործության նախապատրաստության մեղադրանք է։ Եվ ինքնին դա ենթադրում է քննիչների կողմից բավականին բարդ աշխատանք, դատախազների քննիչների։ Մեղադրանքը պետք է շատ ավելի հստակ լինի, շատ ավելի դետալացված լինի, յուրաքանչյուր անձի մասով իր դերակատարումը պետք է ֆիքսված լինի, բայց երբ որ մենք նայում ենք ու նկարագրված է ըստ էության խաղաղ անհնազանդության գործողությունների հնարավոր սցենարներ, այսինքն դրա մասին է խոսքը գնում, փողոց փակելու կամ նմանատիպ գործողությունների մասին, որոնց մի մասը ինչ-որ ձևակերպումներ կան, իրենցով խնդրահարույց են, բայց դրա հետ էլ նյութեր չկան, այսինքն չգիտեմ, դետալներին չանդրադառնամ, ինչ-որ ձևակերպումներ կան, որոնք ինչ-որ բռնության էլեմենտ են պարունակում, բայց ասում ենք լավ, կարա ասեք, որ նյութից է դա բխում, էլի, այսինքն լավ, մարդու մեղադրում եք, որ ինքը պլանավորում էր ինչ-որ բռնություն կիրառել, որտեղ է գրել, մի հատ նյութ, մի հատ գաղտնալսում, ասում են, մեջ չկա, ամեն ինչ կա, ասում ենք, լավ, ամեն ինչ կա, 100 քանի էջա կարդացել ենք, ես ամբողջությամբ չգործընկերներս ամբողջությամբ, ինչ որ չհասցրեցի տեղում եմ ավարտել, զուտ ժամկետային սահմանափակման, բայց չկա նյութ։ Ու առնվազն չենք տեսնում, հիմա չգիտեմ, կարող է ինչ որտեղ իմ հայերենը եւ մեղադրողների հայերենը որոշ տարբերություն ունի եւ տեքստի մեջ իրանք ինչ որ բաներ տեսնում են, ինչը ես չեմ տեսնում, բայց ակնհայտ է, որ որոշակիորեն ուղղորդվածություն ասեմ, ինչ ասեմ, բում մեղադրանքի ուղղորդվածությունը սենց է, կա իրավագիտության մեջ թունելային տեսողության գաղափար, եթե ես ունեմ մեղավոր, մեղավորին պետք է մեղավոր ճանաչեմ, տեքստի մեջ փորձում եմ ամեն ինչ նենց անեմ, որ մեղավորը մեղավոր դառնա։ Ու կապ չունի, էլի, որ տեքստից ակնհայտ հակառակն է բխում, այս մի կետորը չեմ տեսնում, սա արժանահավատ չի, ասում եմ, դե սա ձևական է խոսել, սա ինձ, այնպես այնպես մեջտեղի երկու բառ ենք վերցնում։ Այս սա շատ կարևոր է ու շատ վտանգավոր է։ Հայաստանի քաղաքացիները պետք է իմանան, որ սա շատ վտանգավոր նախադեպ կարա դառնա կամ նախադեպերի շարքի շարունակություն կարող է դառնալ, երբ որ անհասկանալի հանգամանքներում դրան հենց կանդրադառնանք, էլի, տուժողին փոխանակ պաշտպանեն, մի տարի 2 շաբաթ, հա, հունիսի 12-ին ըստ էության ինքն է տուժողը, ոչ թե
հանցագործը չակերտավոր, փոխանակ պաշտպանենք, տեսնում են գախնա լսում են, ներքին դիտում են անում, եթե պետք է պարզենք, այդ ինչ հանգամանքներով, ինչ նյութերի հիման վրա են որոշել, դա հələ կտեսնենք, բայց ինքնին այս ամբողջ process-ը, մենք այս ամբողջ խոզարկությունների process-ի վիդեո տեղադրումը առավոտվանից, դրա ինչ որ ձևակերպումները, պարզաբանումները, բոլորի ներկա չենք եղել, այսինքն տարբեր մարդիկ են, բայց ասենք գտել են մեխեր։ Տանը գտել են մեխեր։ Ես համոզված եմ, որ լավ մանգային գտնելու են դանակներ, նաև պատարակաղներ։ Պատարակաղը դանակից ավելի վտանգավոր է, մի հարվածից 4 անց կա մնում։ Պարոն Օրբելյան, մենք մի փոքր ուշ միացանք։ Այսինքն ժամը 3-ին հրապարակվում է որոշումը, դուք եւ այս գործով դուք Գալստանյանի շահում։ Մենք Սրբազանի Բագրատ Սրբազանի կալանքի ես ամբողջ գործընթացի մեջ ես անձամբ գործընկերներից հետ ներգրաված եմ, Հովհաննեսը եւ Սերգեյը, Հովհաննեսն ու Սերգեյը ներգրաված են եղել ավելի վաղուց, ես մուն կալանքի փուլում ներգրավվածության չափը ծավալը դեռ կքննարկենք, ուղղակի պես կալանքի հարցին ներգրաված եմ, այո։ Պարոն Օրբելյան, եւս մեկ հատ Սիվիկի եւ Քննչական կոմիտեի կողմից տարածված այդ նկարը, որտեղ ամսաթիվը մեկը փակել էր, մյուսը հրապարակել էր ու երևում էր, որ այդ ճակերտավոր հեղաշրջման պլանը անցած տարի պիտի իրագործվեր։ Իրեն պայուսակս կտաս, որ խնդրեմ։ Ուրեմն նիստից գալուց առաջ ասած ինչ անեմ, մի հատ վերեք հələ արհեստական բանականությանը հարցնեմ։ Ասեմ Երևանում, եթե ես ուզեմ իշխանափոխություն անեմ, ոչ բռնի խաղաղ միջոցով ինչ կասի։ Պարզվեց այդքան հեշտ գործ չի, որտեվ ChatGPT-ն ասեց, ես իրավունք չունեմ այդ հարցին պատասխանեմ, որտեվ էթիկական հարցեր կա, բայց քանի որ ChatGPT-ին կարաս համոզես, երկար համոզելուց հետո ասի ինչ կարանք անենք, ասեց օրինակ ստեղծել հարթակ, գաղափարական հենքով, պարզ նպատակներով, ներգրավել վստահելի հասարակական դեմքեր, ոլորտային մասնագետներ, ուսանողության մարզային ակտիվիստներ։ Ինչ որ ասում եմ, այդ թղթի մեջ մոտավորապես կա, հիմա չեմ էլ իմանում, իսկական է, իսկական չի, ճիշտ է, ճիշտ չի, ստորագրված է, ստորագրված չի։ Ես համոզված եմ նման փաստաթղթեր շատ կան, համոզված եմ տարբեր քաղաքացիներ, տարբեր եղանակներով նմանատիպ փաստաթղթեր կազմել, փոխանցել են։ Հիմա հարցը դրան էլ է, անդրադառնամ։ Զանգվածային նստացույցեր առանց խաթարելու առողջապահություն եւ պարենային մատակարարում, տրանսպորտային հանգույցների ժամանակավոր խաղաղ շրջափակում, շենքերի շուրջ անընդհատ մարդկային շղթաներ եւ այլն։ Հիմա այս մեկ ուղղակի, այսինքն կարար հանգիստ այդպես գեներացված փաստաթղթեր։ Երկրորդ, դուք բերեցիք մի գրքի օրինակը, հա, Ջին Շարփի, բայց կան բազմաթիվ գրքեր, բայց որոնք ահաբեկչական ճանաչված չեն։ Եթե գրքերի մեջ գրվածները ահաբեկչություն է, հա, լիքը գրքեր կան, որոնք մեջ նկարագրությունը ինքնին ահաբեկչություն, ահաբեկչական են ճանաչված, արգելված է դրանց վաճառքը, ուղիղ շրջանառությունը, ազատ վաճառվում է, կարան ցանկացած մարդ կարդա, այդ կարող է ընդհանրապես այդ թուղթը, որ գտել են, տեղից են գտել, կարող է տեղից չեն գտել, կարող է մեկը որոշել էր գիր գրել, որպեսզի Ջին Շարփի նման երկրորդ գիրք ունենար, հա, այսինքն ընդհանուր առմամբ այս կապերը տեսնելը process-ը ակնհայտ է, նորից վերադառնամ մի հատ հանգամանքի։ Սրբազան հայրը երբեք չի ասել, որ ինքը չի ցանկանում հասնել իշխանափոխության։ Ուղիղ ասել, թաքուն չի ասել, դա տենց չի, որ մենք երեք ենք իմացել կամ այսօր առավոտը, շատ հստակ։ Երկրորդը շատ կարևոր է, ինքը շատ հստակ ասել է, որ դա պետք է լինի օրինական եղանակով։ Նորից հրապարակը լիքներ։ Եթե ապօրինի էին անում, հենա պետք է ասել դե գնանք առաջ գրավենք, էլի ինչ որ տարածքներ։ Ոչ իրավաչափ ընթացակարգով իշխանության հասնելու որևէ գործիքակազմ չկա։ Պարոն Օրբելյան, Մեկ վարքյան ավարտեմ եւ համապատասխանաբար, եթե մենք խոսում ենք խաղաղ ոչ բռնի իշխանափոխության մասին, այդ գործիքները ստանդարտ են։ Դա ամենատես տարածվածը, որ ժողովրդում շատ են խոսում, փողոց փակելն է, ասես պրիմիտիվացված ասեմ, հա, դա տենց մի քիչ ամեն փողոց չի, ամեն տեղ չի եւ ամեն ժամանակ չի, հիմա ստեղի փողոցը փակել իմաստ չի տալու։ Բայց ինչ որ ժամանակ, ինչ որ process-ով եւ դրա իմաստը համապատասխանաբար իհարկե, երբ որ ժողովուրդը դժգոհությունն է հայտնում, հայտնում է, չհայտնի, 2000 հոգի ինչքան ուզում են փողոց փակեն, չի հասնելու հաջողության։ Բայց եթե կլինեն 100,000-ներ, հա, տասնյակ հազարներ, երբ որ ժողովուրդը հասկացավ այդ կայծն է, դա կլինի արդեն հեղաշրջման իրավաչափ process։ Այսինքն շատ կարևոր է ձայնագրությունը, քննչական կոմիտեի այդ ձայնագրությունը ավարտվում է impeachment-ով լինելու։ Impeachment-ը սահմանադրությամբ սահմանված կառուցակարգ է։ Խնդրեմ։ Հենց ձայնագրությանն էր հարցս վերաբերում։ Այս պահին պաշտպանական թիմի, այսպես
մոտեցումը, որն է դիրքորոշումը ձայնագրությունների վերաբերյալ։ Ձայնագրություն, նայեք, քանի որ ժամանակը ծուղ ա եղել եւ մեծ հնարավորություն չենք ունեցել, ընդհանրապես մեզ պարզ չի ձայնագրությունների որ մասն է ճիշտ, որն է սխալ, որն է իրավաչափարված։ Ձայնագրությունը երկու տեսակի ձայնագրությունների մասին է խոսքը։ Մի մասը ըստ էության պայմանական ներքին դիտում կամ ինչ-որ գործընթաց է, որ տարածքում դրված է եղել ձայնագրող սարքը, մի մասը հեռախոսային զանգերի վերահսկողությունը։ Որն է ինչ ծավալով, որն է կոնտեքստից կտրված չկտրված, այս պահին որևէ բան չունենք։ Այսինքն ընդհանրապես ինչ ենք հասցրել, ասում եմ, չգիտեմ եմ մնացածում ինչ է գրված, բայց այստեղ հենց ուղիղ գրված է, հենց ձեր հրապարակած 7 ձայնագրություններից մեկում ուղիղ գրված է մի բան, որը ակնհայտորեն դադարում է, վերացնում է այստեղ որևէ հանցագործության դեպք։ Հիմա որն է մնացած մոտեցումը, պետք է մի հատ հասկանանք, ինչ ձայնագրություններ են, իրական են, իրական չեն։ Այդ ձայնագրությունների որակի հետ կապված բավականին լուրջ խնդիրներ կա, համոզված չեմ ընկերած տեքստն ու տակի խշխշոցը նույնն են, թե նույնը չի, ես ընդհանրում եմ ինչ-որ սարքերով փորձել են մաքրել են ձայները, որպեսզի իրենք լսեն։ Ինչքանով է դրանք իրավաչափարված եւ ամենակարևորը ինչքանով է կոնտեքստից կտրված, որովհետեւ մենք առնվազն ինչ-որ մի էպիզոդով տեսնում ենք, որ ոնց որ մի կտորը վերաբերվում է այսօր, ոնց որ հիմա ձեզ հետ բան խոսեմ, մի հատ կտոր վաղը երեկոյան, մեկ այլ նիստում, մեկ այլ հանգամանքում այլ բան խոսեմ, այդ երկուսի մեջ էլ սրբազան բառը օգտագործեմ, այդ երկու կտորները կպցնեն դառնա նախադասություն։ Հիմա դրա համար ես իրականում չգիտեմ դրանց չենք հասցրել էլի իրականում խոսել, որ ինչ ա եղել, ինչ չի խոսել, որոշակի ձայնագրություններ կան, որոնց իսկությունը կասկածահարուցում, ավարտեմ, որոշակի ձայնագրություններ կան, որոնց իսկությունը կասկածահարուցում եւ տպավորություն կա, որ կներեք ուրիշ բառ չեմ կարող ասեմ, բայց տուշո-կաշո երկու անելու ցանկություն կա։ Եվ որոշակի, այսինքն ակնհայտորեն ունենք որսորդական հրացանների այդ process-ը, ձայնագրություններ, որտեղ որոշ մի մասում մարդկանց նկատմամբ ոչ դրական լույսի ներքո է խոսվում կամ ասենց ասենք վիրավորական նվաստացնող ինչ-որ ձևակերպումներ կան, որի իսկությունը կրկնում եմ, էլի պետք է հասկանալ գնահատել, որտեղ ես բազմաթիվ անգամ եմ շփվել Սրբազան հոր հետ կներեք եւ չեմ կարող ասել, որ իր վերաբերմունքը բացասական է, էլի, այսինքն ըստ էության միշտ խոսել է միասնության, միշտ խոսել է պարակտումը վերացնելու, միշտ խոսել է ըստ էության ազգային գաղափարների տակ, բայց միասնական հայկական ազգ ունենալու, հա, ոչ թե պարակտված, բաժանված, ոչ թե մենք գանք իշխանության, որ հիմա նրանց, այլ որ պետք է այս բաժանումները վերացվեն, ներսի բաժանումները կարող են դրսով գնալ։ Հիմա ինչ ձայնագրություններ կան, ինչ են, ինչ չեն, դա արդեն ընթացքում կպարզենք։ Այսօր կիմանանք հիմա կալանքի հարցը ինչ կլինի, անկախ կալանավորվի, չի կալանավորվի, դատական գործընթացը շարունակվում է։ Հիմա կալանքը մերժելու դեպքում, ինչի ակնկալիք ես ունեմ գործընկերներս այդքան էլ հակված չեմ, բայց ենթադրենք ես ճիշտ լինեմ գործընկերներս խալուսով եմ այս դեպքում, հիմա այդ անկախ ինչ կլինի, պետք է սկսենք արդեն գործով պաշտպանությունը։ Գործի պաշտպանության ժամանակ պետք է հասկանանք ինչ է սա եղել, խոզարկություններ են եղել այսօր, ես հասկանում եմ, որ ոչ բոլորն են ավարտվել բան իմաստով, ոչ բոլորի արձանագրությունները ունենք, ամբողջական չի գործը քննություն պետք է իրականացվի։ Հիմա երբ որ կլինի այդ ամբողջ գործընթացը կհասկանանք ինչի մասին է խոսքը, որտեղից է ծագել այս ամբողջը ինչի։ Իսկ ձեր պաշտպանյալը ձայնագրությունների վերաբերյալ դիրքորոշում արտահայտել է արդեն։ Պաշտպանյալը ձայնագրությունները ամբողջ ծավալով չի լսել։ Ուղղակիորեն ինքը ինչ-որ բաներ նայեց, ուղղակիորեն սենց էր ինքը համապատասխանաբար առավոտյան եղել են խոզարկությունները, եղել են քննչական գործողություններ, ձերբակալված է եղել, բերել են դատարան, դատարանում քննարկել են։ Ըստ էության ես իր հետ հանդիպել եմ արդեն դատական նիստի սկսելուց հետո, միջև եկա ոնց որ արդեն նիստը սկսվել էր, գործընկերներս մի քիչ ավելի շատ հնարավորություն ունեցել քննարկելու, ակնհայտ է, որ դիրքորոշում չէր կարող ունենալ բանի իմաստով, էլի ճիշտ է սխալա, որն է ինքը, որը չի ինքը խոսակցություն եղել է, թե չի եղել, ըստ էության օգտագործեց մի հատ ուրիշ տերմին, ինչ ամոթա, որ սենց օրերով մարդուտ ունեն ձայնագրում, ու մոտորապես սենց ոստիկանապետության կոնտեքստում, որ սա ենթադրում է, որ ցանկացածի տուն կարելի է գալ, ինչ որ անհասկանալի հանգամանքներով ձայնագրել անկախ ամեն ինչից, ընդ որում մեղադրանքի եւ էլի քննչական կոմիտեի ձևակերպման մեջ ուղղակիորեն արձանագրված է ունի հակաիշխանական հայացքներ։ Հայաստանի բնակչության 80%-ին առնվազն կարան ձերբակալեն, որովհետև ունեն հակաիշխանական հայացքներ, ել չեմ ասում փողոցում քանի անգամ են մոտենում, երբեք սրանց վերջ չտալիս։ Ես հույս ունեմ վերջ չտալ ասելով նկատի ունեն ուղղակի իշխանազրկում, էլի սահմանադրությամբ սահմանված ընդհանրակարգերի շրջանակներում։ Այսինքն չի հերքել ամեն դեպքում չի։ Ինչը։
Սրբազանը որպեսի հերքի կամ հաստատի պետքա լսի։ Այսինքն ոնց որ Սրբազանը եթե հերքեր առանց լսելու կլներ Սրբազանը սուտ է ասում կամ ակնհայտորեն որևէ պատասխանատու մարդ առանց լսելու ինչ է, հիմա կարող է ինչ որ ձայնագրություն է, որտեղ տերունական հաղորդքն է կարդում, հիմա չի ասել ճիշտ, այսինքն միջև բովանդակության է չծանոթանա, հերքել կամ հաստատելը չի ունենա որևէ նշանակություն այդ դրանով էլի։ Ուրիշ հարցեր եթե չկան, Զուտ ինձ հետաքրքիր էր, կարծում եմ մեր հանրությանը նաև դատարանը վստահ եմ խոսքի իրավունք տվել է Սրբազան հորը, կան առանցքային բաներ։ Կան ոնց էր դատական գործի, կալանքի գործի շրջանակներում ըստ էության դրամփակա ինքը իր ամբողջությամբ դետալներ չեմ կարող ասել, մի գաղափար ասեցի, որ ասեց, որ ամոթ կլինի, որ ինչ կալանավորեն, մնացած բոլորին կալանավորեն։ Հիմա չեմ ամ քանի հոգու են, բայց ոնց որ նորությունները ինչքան հասցրեցի նայել, 5 կամ 6 հոգու հակալանավորել են արդեն, չեմ ամ ինչ ժամկետով, չեմ անում ինչ հիմնավորումներով, դեռ առավոտյան ինչ որ ավելի པարզ պատկեր կլինի, բայց այդ միտքը կարող եմ փոխանցել։ Մնացած բոլոր հանգամանքները, ինչ է ասել, ինչ չի ասել, ինչ ենք մենք ասել, ինչա քննիչը կամ դատախազը, ինչ դատավորը, չեմ վերարտադրի։ Ամենից Սրբազան ասած գնացեք տուն նախ եք ասում։ Քիչ ամենացի։